Բարի լույս սիրելիներ, ուրախության մասին շատ ենք խոսել, և այդ ուրախության առաջացման մասին էլ ենք խոսել, հոգևոր ուրախություն այլ բան է, դուք դա բոլորդ գիտեք, իսկ ինչ հերենից ներկայացնում մարմնավոր ուրախություն։ Մարմնավոր ուրախության առաջացման ճանապարհները տարբեր են, այդ ճանապարհներից մեկը խմիչքն է, ալկոհոլը, երբ մարդը օգտագործում է ալկոհոլ, նա ուրախության մեջ է ընկնում։ Երբ շատ է օգտագործում ալկոհոլ, ուրախությունը վերածվում է տխրության և լացի, և երբ ավելի շատ է օգտագործում, այլևս կորցնում է սեփական անձի զգացողության, գիտակցության, ներկայությունը, և այլևս մարդ լինելու այդ առանձնահատկությունը փչանում է իր մոտ։ Սիրելիներ, Արագած գրքի մեջ մի փոքրիկ հատված կա, որ ուզում եմ ձեզ համար ընթերցել 21-րդ գլխում, ասում է հետևյալը. Ուրախություն սիրողը կարիքի մեջ կընկնի, ով գինի ու ձեթ է սիրում, չի հարստանա։ Սիրելիներ, ուրախություն սիրողը կարիքի մեջ կընկնի, ինչ է սա իրենից ներկայացնում, աշխարհիկ ուրախություն սիրողը, ինչու, որովհետև ով սիրում է այդ խնջույքներն ու ուրախությունները, իր գումարը, իր ունեցվածքը շռայլում է, ցակուցրիվ է անում, աննպատակ ծախսում է, և ուշ թե շուտ կարիքի մեջ պիտի լինի։ Հիշեք, գոնե նոր կտակարանի տիրոջ կողմից պատմված առակներից անառակ որդու պատմությունը, որքան տևեց իր ունեցվածքի վատնումը, շատ կարճ ժամանակ, որից հետո կարիքի մեջ հայտնվեց։ Սա առաջին պայմանը, և Տերը մարդուն օրհնում է և հնարավորություն է տալիս ունեցվածք ունենալու, միաժամանակ այդ մարդուն նաև իմաստություն պիտի տրվի, որպեսզի մարդը իր ունեցվածքը ծառայեցնի նպատակին, և երկրորդը՝ գինի սիրողը չի հարստանա, գինի և ձեթ սիրողը չի հարստանա։ Հետևաբար խմիչքը այստեղ դառնում է խանգարող հանգամանք, որպեսզի մարդ իր կյանքը կարողանա բարելավել։ Այն, որ ասում են խմելը մեղք է կամ խմիչքը մեղք է, դա այդպես չէ, խմիչքը մեղք չէ, եթե խմիչքը մեղք լիներ, հետևաբար մենք գինին, անապակ գինին չպիտի օգտագործեինք սուրբ պատարագների մեջ։ Հետևաբար Տերն էլ Կանայի, Գալիլեայի Կանա քաղաքում տեղի ունեցող հարսանիքի ժամանակ, ուրեմն ջուրը գինու չպիտի փոխեր, որովհետև գինին մեղք է։ Խմիչքը մեղք չէ, սիրելիներ, մեղքը գործվում է խմողի կողմից, երբ այդ խմիչքը դառնում է ուղղակի ոչ թե վայելելու, այդ պահին ուրախությունը ձևավորելու առիթ, այլ խմիչքը դառնում է հարբեցողության պատճառ և հիմք, և մարդը դառնում է կախված խմիչքից։ Ուրեմն հարբեցողությունն է մեղք, երբ մարդը չի կարող ինքն իրեն տիրապետել, երբ ընկնում է այդ մոլուցքի մեջ։ Ուրեմն, սիրելիներ, խմիչքը այս առումով մեզ համար նորմալ մի երևույթ է, բայց իմ կարծիքով մենք պիտի տարբերակենք այն օգտագործվող սնունդի ցանկերի մեջ կարևորն ու անկարևորը։ Հացը ամենօրյա բան է և չափազանց կարևոր, ջուրը ամենօրյա է և կարևոր, դա առաջնային է, իսկ ալկոհոլային խմիչքները առաջնային չեն։ Հետևաբար մարդուն է տրվում ընտրությունը խմել թե չխմել։ Եթե մի բան առաջնային չէ, հետևաբար կորցնում է նաև իր կարևորությունը, և կարելի է ուղղակի հրաժարվել դրանից։ Հետևաբար խմիչքը ինքնին սխալ չէ, և խմիչքից հրաժարվելը գովելի է, բայց ուղղակիորեն ասել, որ խմիչքը մեղք է և պետք չի խմել, դա էլ մի ուրիշ սխալ է։ Ինչ որ է, սիրելիներ, ուրախությունը աշխարհային կարելի է ձևավորել ընտանիքի անդամների բարօրությամբ, հաջողություններով, ձեռքբերումներով և ոչ թե խմիչքի միջոցով։ Մի բանի շուրջ, երբ լավ առիթ է ստեղծվել, պարտադիր չէ նստել խմել, որպեսզի այդ առիթը իմաստ ունենա։ Կարելի է շնորհավորել սրտանց, ուրախանալ, հա, և ավելի իմաստավոր դարձնել այդ առիթը, քան խմել և խմելու վերջում էլ կռվել, ծեծել, իրար չգիտեմ ինչ անել, որ մեր բարերով ասած հարամ լինի ամբողջական այդ ուրախությունը։ Այնպես որ խմիչքից զգուշ եղեք, խմիչքը օգտագործեք չափավոր, ճիշտ առիթներին և տեղին, և եթե զգում եք, որ չպիտի կարողանաք խմեք, և կամ պիտի խանգարի ձեզ ձեր ուրախությունը ամբողջական լինելու, մի խմեք ուղղակի, որևէ մեկը ձեզ չի ստիպել երրորդական, չորրորդական կարգի մի բան օգտագործել։ Աստված օրհնի ձեզ, սիրելիներ։
Հերո մնացեք ծոպությունից, շվայտությունից և արբեցողությունից։